սնգույր կուշոն եմ ձեռք բերել այտերի և շրթունքների համար, այս ու շարքին է պատկանում և մենք միասին փորձարկել ենք բնականաբար։ Երանգը սերուցքային կրեմն է, արտիկուլն է 6899։ Սնգույր կուշոնը շրթունքների և այտերի համար, սնգույրը թարմ և հանգիստ ասած տեսք է հաղորդում դեմքին մեքոպումով, կարող է նաև օգտագործվել վայրկյանների ընթացքում ոճային և նորաձև մոնո դիմահարդարում ստանալու համար, այնքան կորեական է հենց այս տարբերակը։ Թեթև հեղուկային հյուսվածքը հեշտությամբ կիրառվում և ստվերագծվում է, փոշեգույն վարդը թույլ է տալիս հասնել առավելագույն բնական շիկնաքի, ուրեմն ազդեցությանը։ Նուրբ ծածկույթը շերտավորում է առանց ավելորդ ջանքերի, այնուհետև ամրացնում է մաշկի վրա, ապահովելով կայունությունը ամբողջ օրվա ընթացքում։ Այսպիսի հետաքրքիր տարբերակ է։ Հարմար բարձիկների ձևաչափ, կիրառեք բարձիկների շնորհիվ, սնգույրը կարելի է հեշտությամբ կիրառել նույնիսկ վազքի ընթացքում, հարմար շուրթերին, այտերին և կոպերին կիրառելու համար։ Իսկ դա ինձ շատ է դուր գալիս։ Այսօրի միջոցները մշակված են իսկական կորեական բաղադրիչների հիման վրա, հաշվի առնելով մաշկի եվրոպական տեսակի առանձնահատկությունները, հասեք չոքչոքի, սա այն է, ինչ նրանք անվանում են խոնավ և փայլուն մաշկ Կորեայում մեկ ակնթարթում։ Կիրառման եղանակ օգտագործելուց առաջ թափահարեք, կիրառեք դեմքի անհրաժեշտ հատվածներին, օգտագործելով կիրառիչ ուրեմն բարձիկը, ստվերագծեք ուրեմն մատների բարձիկներով, վրձնով կամ սպունգով, ավելի ծանր ազդեցության համար կարող եք շերտավորել։ Ահա, իսկ ինչպիսին է այն։ Տեսքը շատ շքեղ է, շատ փոքրիկ է և ահա, նայեք ինչպիսին է։ Եկեք օգտագործենք որպես այսպես այս հատվածների համար և կարող եք կոպերին փորձել, քանի որ ես դիմահարդարված չեմ։ Ահա։ Օ, իրականում, վաու, նայեք ինչքան սիրուն է։ Հա։ Ինչքան հետաքրքիր նրբություն է այն տալիս։ Ես չգիտեմ ինչպես էսպես վիդեոյով ձեզ հասնում, բայց իրականում ավելի նուրբ է և գեղեցիկ։ Եկեք հələ մի փոքր էլ ավելացնենք։ Այնքան փափուկ է հատվածը։ Ահա։ Կրեմային դեպ։ Սկսում թվում է, թե մուգ է, բայց տարածելով այն բացվում է։ Ահա, բլաշի նման է, հետաքրքիր։ Կոպերին էլ է շատ հետաքրքիր գույն տալիս։ Ա, դուք տեսաք, չէ՞։ Շատ դուր եկավ։ Կոպերին այս հատվածների համար արագ, նամանավանդ, եթե ես դիմահարդարված չէի, իմ բնական մաշկն էր, ահա։ Կարծում եմ, այսպես երևում։ Ահա, դե բնականաբար լավ տարածելով ավելի գեղեցիկ տեսք մենք կստանանք։ Ահա, իսկ ես լինքը տեղադրել եմ նկարագրության բաժնում այս հետաքրքիրի, որ դուք էլ կարողանաք ձեռք բերել, օգտագործել ձեզ համար, գեղեցիկ դիմահարդարում ապահովեք ձեզ և չմոռանաք բաժանորդագրվել իմ ալիքին և տարածել, որպեսզի ձեզ համար գտնեք հետագայում ավելի օգտակար, յուրօրինակ և բնականաբար ինֆորմացիայով լի վիդեոներ։ Կսպասեմ ձեր հավանումներին և բաժանորդագրություններին։